Senyor Cauzo. Պարոն Ֆարմանյան, որպեսզի ձեր ասածը երազանքը իրականություն դառնա, ընդամենը պիտի երկրում գործի օրենք։ Օրենքը պիտի լինի բոլորի գլխից վերև։ Նախագահի, խորհրդարանի պատգամավորի և այլն։ Քանի դեռ օրենքը գործում է ընտրովի, ցավոք սրտի, ինչ մասին դուք երազում եք և բոլորս ենք երազում, չի կարող տեղի ունենալ։ Ես մարտի 1-ի դեպքերին որպես ականատես, ցերեկվա դեպքերը չեմ ուզում ասել, երեկոյան ազգային ժողովում ժամը 9-ին, երբ արդեն հավաքում էին պատգամավորներին ու մենք ստույգ գիտեինք, որ զորքը մտնում է Երևան։ Ես չգիտեմ, պարոն Կոստանյան, դուք գիտեք թե չէ, բայց իլուր աշխարհի ասում եմ հետևյալը, այդ մինչև նիստը սկսելը մեր տիկին Լարիսա Ալավերդյանը բոլորը սահաբեկված վերցեց հեռախոսը, զանգեց Սերժ Սարգսյանին, ասեց, պարոն Սարգսյան, խորհուրդ եմ տալիս, խորդորում եմ, չշտապել, թողեք թող լույսը բացի, թողեք ազգային ժողովը նոր պիտի ընդունի իգիտություն արտակարգ դրության մասին այդ հայտարարությունը, մի արեք, զորքը մտնում է քաղաք, մի արեք, խնդրում եմ, մենք էսպես սպասում ենք ինչ պիտի պատը։ Եվ ինչ ասեց, ասեց արդեն ուշ է։ Ես սա հայտարարում եմ ոչ պատահական տեղ, այսինքն այն բոլոր փաստերը, ինչ որ բերեց պարոն Քոչարյանը որպես փաստահավաք խմբի անդամ և տաբեր մարդիկ համապատասխանում են իրականությանը, որ զորքը պատրաստ էր, զորքը սպասում էր մի հարմար առիթ։ Տեսեք, քիչ առաջ պարոն Սարգսյանը Արամն էլ ասեց, որ կարող էր այդ հանգիստ մարել, անցնել և կարիք չլներ, բայց չէ, պետք էր դաս տալ հասարակությանը, որտես չհամարձակվես, ընտրության արդյունքը չդնես քննարկման, մենք կանք ու կլինենք, մենք պիտի լինենք ցանկացած գնով, 10 մարդու զոհի գնով պատրաստեին ավելին էլ զոհել։ Ես զարմացած եմ պարոն Բիշարյանի այսօրվա զեկույցից, իդեպ պարոն Կոստանյան ձեր ելույթն էլ լույս առանձնապես չփռեց այդ բանի դատաքննության, թե նախաքննության այն բոլոր հարցերի վրա, որը հուզում է մեր հասարակությանը, և տարօրինակ բաներ հայտարարեցիք, որ նշել եմ, բայց չեմ ուզում շատ խորանամ դրա մեջ, դեպ կարող է սխալ բաները լասեմ, բայց մարտի 1-ը մի ուղերձ էր Հայաստանի Հանրապետության ժողովրդավար քաղաքացիության, այսինքն ժողովրդավարություն կերտող քաղաքացիական հասարակությանը, որ չի լինելու, չենք ուզում քաղաքացիական հասարակություն, դուք պիտի լռեք, դուք պիտի իրավունք չունենաք, ճանաչեք, պարոն Կոստանյանը մեղադրում է պարոն Քլոյանին, ասում է իրավունքը չես ճանաչում, թողնում եք, որ ճանաչի, դուք անում եք գործեր, որ քաղաքացին իր իրավունքը ճանաչի, որ պահանջ զգա իր իրավունքը ճանաչելու, դուք ամեն անգամ այդ իրավունքը բնում խեղտում եք տարբեր ձևերով, և վախի ես մտնոլորտը մեր քաղաքացիական հասարակությանը, որը էլի աճում է, դառնում է, բայց այնքան դանդաղ, որ մինչև ինքը դառնա քաղաքացիական հասարակություն, կարող է, չգիտեմ, լեզուս չորանա, բայց շատ ավելի վատ հետևանքներ ունենանք։ Հիմա ելքը նախաձեռնեց,
այս լսումները մարտի 1-ի 11-ի կապակցությամբ։ Հուսամ, միս տարի, հոկտեմբերի 27-ի 20-ամյակի կապակցությամբ հանրապետական կուսակցությունը ասենց համարձակ կբերի եւ ես ամբյոնի մոտի ամբյոնից կխոսի այդ ահաբեկչության պետությունը գլխատող, մեր պետությանը գլխատող իրադարձության, ինչ իրադարձություն, ողբերգության մասին հանգամանալի, եւ այստեղ այլ գլխավոր դատախազը այսպես ցերողական բաներ չի խոսի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Բախշյան, Լյուդմիլա